Ուրեմն մեղադրյալների դիմումն է այստեղ, հայտնենք, որ շահերի միջև չկան հակասություն, չենք առարկում, որ մեր շահերը պաշտպանի Ալեքսանդր Կոչուբաևը, ստորագրությունը Արմեն Ալեքսանյան մեղադրյալ և Մովսես Շարբաթյան, ստորագրություն 80126 թիվ։ Ձեր ստորագրություններն են, մեղադրյալներ։ Բարի։ Մեղադրանքի կողմը ինչ ունի այս կապակցությամբ հայտնելու, շահերի հակասություն կա այս մասով։ Նման տեղեկություններ չկան։ Բարի։ Պաշտպան Կոչուբաև, դուք նաև կիրականացնեք, այսինքն ներգրավում եք նաև որպես մեղադրյալ Մովսես Շարբաթյանի պաշտպան։ Ապացուցների ծավալի հարցն ենք, անցնում ենք ապացուցների ծավալի հարցի քննարկմանը։ Մինչև անցնելը մի հարց ունեմ։ Նախ բոլորին շնորհավորում եմ հայրենատեր մարդկանց և հավատքով մեր Տիրոջ Սուրբ Ծննդյան հրաշալի առիթով և մաղթում չարիքից զերծ Հայաստան։ Իմ հարցը հետևյալն է։ Անցյալ անգամ նիստը հետաձգվեց, որտեղ ներկա չէին պարոն Իգոր Սարգսյանը և Կարո Օկումուշյանը։ Եվ դուք ասացիք, որ պիտի հետապնդեք, պատճառը պարզեք և նաև ըստ պատշաճի կամ ըստ արժանվույն պատասխանատվության ենթարկեք այդ անփույթ, եթե չասեմ անպատասխանատու, անհարգալից դատարանի նկատմամբ վերաբերմունքի համար։ Արդյոք պարզեցիք ի՞նչն էր պատճառը և ինչու ներկա չէին և այդ պատճառով հետաձգվեց նիստը, որտեղ պիտի քննվեին այս ապացույցների ամբողջ ծավալը։ Ուրեմն ստացել ենք այդ նույն օրը դատարանում ստացվել էր գրություն, որը որ պատճառաբանել էին, որ ծանրաբեռնվածության պատճառով, այսինքն աշխատակազմի սղության պատճառով չէին կարողացել մեղադրյալների ներկայությունը ապահովել դատական նիստին։ Սրա մասին է խոսքը։ Ես ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում դատարանի և դատարանում քննվող գործերի նկատմամբ բացարձակ հարգանք գոյություն չունի։ Սա արձանագրեմ որպես փաստ։